FM 106 եւ 5 հաճախությամբ իր աշխատանքն է սկսում թարմուղեղով հաղորդաշարը, ես Գառնիկ Զաքարյանն եմ։ Վերջերս Երևան քաղաքը մի շարք նվերներ ստացավ, որի շուրջ աղմուկը ցայսօր չի դադարում։ Մասնավորապես շրջանառվում է, որ իրականացվող աղբատար Սան Մաքրում իրականացնող աղբատար մեքենաների պարկի կառուցման դիմաց հարկայնության ավելացման համար քաղաքապետարանը շինթույլտվություն է տվել Պեկնախկին նախագահ Աջեմ Կալանավայրում գտնվող Գագիկ Խաչատրյանի ընտանիքին պատկանող ընկերությանը, քաղաքացի Շողերինա Մկրտչյանի, իսկ իրականում գործարար Սամվել Ալեքսանյանի կնոջ անունով գրանցված ինքնակամ շինության օրինականացման դիմաց 3 աղբատար մեքենա, Ջերմու գրուպից 5 ձնամաքրման մեքենա ստանալու մասին է խոսք գնում, ընդհանուր թվով շուրջ 20 կամազի մասին է խոսքը։ Երևանի ավականու լույս խմբակցությունը նախքան նվիրատուների ցանկի հրապարակումը արդեն հայտարարում էր կազմակերպությունների հետ փոխկապակցված շատ գործարարների անուններ, սակայն նվիրատուների ցանկի հրապարակումը ավելի սրեց իրավիճակը։ Երևանի ավականու լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանն է մեր հյուրը։ Բարև ձեզ։ Քաղաքապետի Facebook-յան լայվը թվում էր, թե պետք է շատ հարցերի պատասխան տար, չնայած որ շատերի համոզմամբ հենց այդպես էլ կա, հա։ Հիմա ունենք այն, ինչ ունենք, ինչպես ասում են, 5 ձնամաքրման մեքենա, աղբատարներ, որոնք երևի թե արդեն սկսել են աշխատել, որն է լինելու այս հանգամանքները հաշվի առնելով հանդերձ ձեր ակնկալիքը։ Գիտեմ, որ հայտարարել էիք բաց եթերով հանդես գալու բանավեճային ֆորմատով։ Նախքան այդ բանավեճի կայանալը, որ այս հարցի քաղաքական մասը կարող է պարզաբանել, կա նաև իրավական գործընթաց, դատախազությունը սկսել է ուսումնասիրել այն նյութերը, որը մենք հրապարակել ենք, և խնդիրը այստեղ ուղղակի փոխկապակցվածությունն է քաղաքապետարանին տրված գույքի և քաղաքապետարանի կողմից իրականացված լիազորությունների։ Եթե պարզեցնեմ և օրինակով բերեմ մեր ունկնդիրների համար, սցենարը հետևյալն է. գալիս է խոշոր սեփականատեր, դիմում կառուցապատում իրականացնելու համար, դիցուք կառուցապատում է մի քանի բազմաբնակարան շենք ինչ-որ տարածքում, իրեն նախ մերժում են, հետո սկսում այդ գործընթացը ձգձգել, ասում են, որ հարկայնությունից շատ բարձր արի իջացնենք, մակերեսը մեծ արի քչացնենք, և հետո ինչ-որ պահից ասում են, գիտես, կարող է ամեն ինչ այդպես է լինել, ինչպես դու ես առաջարկում, բայց դրա դիմաց դու բեր այդ աղպատարները կամ ինչ-որ ծառայություն մատուցիր, բնակֆոնդ տրամադրիր, և այդ պարագայում մենք կտանք այդ շինթույլտվությունը։ Մեր պնդումը այն է, որ դեպքերը հենց այսպես են եղել, որովհետև բոլոր, գրեթե բոլոր այն անունները, որոնք հրապարակվեցին քաղաքապետարանի ցանկում որպես ինչ-որ գույք տրամադրած կազմակերպություններ, պարզվեցին, որ նույն ժամանակահատվածում գույքի ստացման պահին որոշակի ակնկալիք են ունեցել քաղաքապետարանից, օրինականացում, շինթույլտվություններ և այլն, և փաստացի ստացվում է, որ քաղաքապետարանը իր լիազորությունը իրականացնելու համար մասնավորներից պահանջել և ստացել է գույք կամ այլ ծառայություն, որը մենք կարծում ենք կոռուպցիոն բնույթի գործարք է։ Տեսեք, դուք պնդում եք, որ պահանջ կա, հա, որպես այդպիսին քաղաքապետարանի կողմից կամ գուցե մասնավոր անձանց կողմից կամ գուցե հենց քաղաքապետի կողմից, շատ վիճահարույց փաստաթղթերի մասին խոսք գնաց, որ արձակուրդի ժամանակ ստորագրվել է այլ անձի կողմից, մինչդեռ ներքևի հատվածում գրված է Հայկ Մարության, հիմա այս պահանջելու պնդումը որտեղից է գալիս, համադրության արդյունքում, թե կան ևս տվյալներ, որ իրոք եղել է պահանջ, հա։ Պահանջի լինելը, կրկնում եմ, այն համընկումն է ապացուցում, ինչը ակներև է, երբ նայում ենք, որ օրինակ Alex and Holding կազմակերպությունը քաղաքապետարանին տվել է 3 աղպատար մեքենա, և նույն ժամանակահատվածում Alex and Holding-ի գրանցման հասցեով Օհանով 15/1 ինքնակամ շինությունը 5800 քառակուսի մետր օրինականացվել է նույն ժամանակահատվածում։ Հիմա մեր քաղաքացիներն ասում են, ի՞նչ տարբերություն, եթե պետք է օրինականացվեր, հենա լավա քաղաքը դրա դիմաց գույք ստացավ, բայց ինչպես ասում են, սա
սատանան մարուկների մեջ է թաքնված։ Երբ մենք նայում ենք այդ որոշումը, տեսնում ենք, որ օրինականացումը իրականացվել է որպես արտադրական տարածք։ Հետո նայում ենք այդ հասցեն սփյուռով, օրինակ, եւ տեսնում ենք, որ այն գրանցված է որպես Երևան Սիթի առևտրի այդ ցանցի գլխամաս։ Եվ գլխամաս ենթադրում է օֆիսային տարածք, ինչը նշանակում է, որ այն պետք է լիներ ոչ թե արտադրական նշանակության, այլ հասարակական։ Հիմա Մարությանը, երբ այդ տարածքը 5800 քառակուսին օրինականացրել է, տվել է սեփականության իրավունք որպես արտադրական տարածք, ապահովել է մի քանի միլիոն դրամի շահույթ Alexand Holding-ին, որովհետև արտադրական տարածքները ամենացածր դրույքաչափն ունեն վճարման տեսանկյունից, եւ ըստ էության դրանից բխող նաեւ հետագա եւ գույքարկը եւ աղբանության վճարը ավելի ցածր են լինելու։ Ըստ որում, ինչու է մեր պնդումը շատ ուղիղ փոխկապակցված այդ ձեռբերված գույքի հետ, որովհետև մենք մատնանշում ենք ժամկետները, ասում ենք դիմումը մուտքագրվել է ամսի 26-ին, սեպտեմբերի, եւ նոեմբերի 4-ին այն արդեն իսկ օրինականացվել է, եւ այն համընկնում է այդ մեխանաների ձեռբերման ժամանակահատվածի հետ։ Հիմա եթե դատախազությունը սրա հիմքով էլ գործ չհարուցի, կոռուպցիան էլ ինչպես է ապացուցվում, ցանկացած պարագայում, երբ տնտեսվարողին ներկայացնում են պահանջ ինչ-որ բան տալու, տնտեսվարողը բնականաբար շահ ունի, չի խոստովանի։ Այսինքն, ոչ այնքան էական է նվիրատվության փաստը, որքան այն, որ շատ շինթուրտվություններ տրվել են անօրինական կերպ։ Այո, եւ մենք նաեւ խոսում ենք նաեւ Տերյան 5-ի հետ կապված, որը վերաբերում է այդ մայրաքաղաքի կենտրոնում բարձրահարկ շենքի կառուցապատմանը, որը իրականացնում է Գայք Խաչատրյանի ընտանիքին պատկանող կազմակերպությունը, քաղաքը ստացել է կամ պետք է ստանա ապագայում 1.5 միլիոն դրամի գույք, 1.5 միլիոն դոլարի ներողություն, եւ դրա դիմաց Հայկ Մարությանը Խաչատրյանների ընտանիքին այդ հատվածում տվել է 5 հարկ ավելի շինթույլտվություն, քան դրանից առաջ տրամադրել էր Տարոն Մարգարյանը։ Եվ հասկանալի է, որ 5 հարկ մայրաքաղաքի կենտրոնում այդպիսի մակերեսով շինության համար դա հսկայածավալ լրացուցիչ շահույթ է ապահովելու այդ կազմակերպությանը։ Հիմա եթե մենք գտնում ենք, որ մայրաքաղաքի կենտրոնում, հատկապես փոքր կենտրոնում, ծանրաբեռնված հատվածում այդպիսի հարկայնությունը անթույլատրելի է, նշանակում է, որ իրականացվել է գործարք, ստացվել է քաղաքապետարանից գույք, եւ քաղաքաշինական ծրագրերը ստորադասվել են այդ գույքը ստանալուն, եւ հասկանալի է, որ 5 հարկ այդպիսի մակերեսը շատ արագ ժամանակահատվածում այդ 1.5 միլիոն դոլարը հանելու է, եւ դա նշանակում է, որ երկարաժամկետ առումով քաղաքը տուժվել է այս գործարքից։ Նույն Գագիկ Խաչատրյանի փաստաբանական խումբը կարծեմ հերքեց, սրան ինչպես եք նայում։ Հերքեց փոխկապակցությունը այլ դրվագով, բայց այս մասով Տերյան 5-ի մասով չհերքեց։ Հերքեց չեմ կարողանում մտաբերել, այս ընթացքում մամուլում շատ տարբեր տեղեկություններ հայտնվեցին։ Օրինակ, Սամվել Ալեքսանյանի ստացած այդ տված նվերը կապակցվեց Մեգամոլի ավարտական ակտի հետ։ Ես նման բան, օրինակ, երբևէ չեմ հայտարել, մամուլում ինչ որ տեղ տեղեկություն էր տարածվել։ Հայկ Մարությանը խրոխտ կերպով հերքեց այդ տեղեկությունը, ցույց տալով, որ դրա ավարտական ակտը դեռևս Կամո Արեանն էր տրամադրել։ Նորմալ է, հասկացանք, այդ տեղեկությունը ճշգրիտ չէ, և դա հերքեզ, և հիմա տպավորություն է ստեղծում, որ մի 5 կեղծ բան հերքել է, ուրեմն մնացած ամեն ինչ կեղծ է, բայց մեր բարձրաձայնած հարցերից, համադրումներից որևէ մեկի պատասխանը չի տրվել, և այդ ստորագրության մասով էլ մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, որ թուղթը դուրս է եկել քաղաքապետի անունով, օրինականացում այդ օհանով 15.1 հասցեի։ Եվ երբ նայում ենք ամսի 4-ին մյուս քաղաքապետի որոշումներն ու կարգադրությունները, տեսնում ենք, որ նրանք գրված են Հրաչյա Սարգսյանի առաջին տեղակալի անունով։ Մենք հարց ենք տալիս, ասում ենք, ինչու է քաղաքապետի անունը այս դեպքում գրված, պարզապես ես չէի պատկերացնում, որ կարող է այստեղ անհամընկում լինել ստորագրության և գրված անուն ազգանվան, դա ասել էի ստորագրության տեսքով։ Հիմա իրենք որպեսի մնացած ամեն ինչը մոռացության տան կենտրոնացել են ստորագրության վրա, ասում են Հրաչյա Սարգսյանն է ստորագրել, բայց գլխավոր հարցը, թե ինչպես է ստացվել, որ քաղաքապետն է դրա քաղաքապետի անունն է գրված, իրենք չեն տալիս, իսկ ես գիտեմ, թե դրա տակ ինչ է թաքնված,
առած Հայկ Մարությանը պետք է վերադառնար ամսի 4-ին, չի վերադարձել, իր լիազորությունների վերապահումը քաղաքապետի մյուս տեղակալ Հայկ Սարգսյանի վրա դրվել է կեղծ փաստաթղթի հիման վրա, ես սրա մասին դատախազությանը բաց հանցագործության մասին հաղորդում եմ տվել, և իրենք այդ փաստն են, որ ցանկանում են քողարկել, և փաստորեն Մարությանը ցույց տալով, որ բնօրինակի վրա իր անուն ազգանունն է գրված, հենց վկայությունն է այն բանի, որ բոլորը ակնկալել են, որ ամսի 4-ին նոյեմբերի 2-7-ի օրը նա պետք է վերադառնա, և այդ օրն է պարզվել, որ ինքը չի վերադառնալու, և ստիպված քաղաքապետարանի ներսում այդ փաստաթուղթը կեղծել են։ Շատ այլ կեղծված փաստաթղթերի մասին է շրջանառվում, մասնավորապես Թեմինա Վարդանյանի կողմից, ձեր խմբակցության անդամ, որը խոստացել էր այսօր 2-7-ի հարցում ուղարկել քաղաքապետին պանջելու շինթույլտվությունները։ Ինչ է այս առումով կատարվում։ Շինթույլտվությունների զգալի մասը մեր ձեռքի տակ է, մնում է մի քանի բան հասկանալ, օրինակ Ջերմուկ գրուպի պարագայում նաև խոսեց Տիկին Վարդանյանը, մատնանշելով, որ սպասվում է, որ Ջերմուկ գրուպը ևս պետք է գույք տրամադրի քաղաքապետարանին, և երբ համադրում ենք այն փաստաթղթերի հետ, տեսնում ենք, որ դեռևս Ջերմուկ գրուպի պարագայում տրված են հիմքային աշխատանքների շինթույլտվությունը։ Հիմա մեր ունեցած տեղեկություններով իրենք սպասում են, որ մնացած գույքը գա հասնի նոր տան հիմնական շինթույլտվությունը։ Սա չի վկայում արդյոք այն մասին, որ հստակ գործարկա այս երկուսի միջև։ Այդ ինչպես եղավ, որ ինչ անուն հրապարակեցին, բացի երևի Չինաստանի դեսպանատանից, որ ընդամենը մեկ աղպատար էր նվիրել, մնացած բոլորը քաղաքապետարանի հետ, այսպես ասած, գործ բռնած են եղել։ Հիմա մեր քաղաքացիներից շատերը մտածում են, ասում են, լավ է դե թող նվիրեն էլի քաղաքին։ Հիմա ես մեր քաղաքացուն ասում եմ, պատկերացրեք, դուք գնում եք քաղաքապետարան, դիմում եք, որ ձեզ տրամադրեն այս կամ այն լիցենզիան, այս կամ այն թույլտվությունը, և ձեզ ասում են գնա մուծվի ենտեղ կամ գնա մի հատ գույք տար ենտեղ, որը թեկուս ինչ-որ մեկի անձնական գրպանը չի գնում, գնում է քաղաքին։ Հիմա եթե դուք գնաք ասեք գույքը հարկիս բանը տեղեկանքը տվեք, իրանք էլ ասեն դե գնա մի հատ բան, չգիտեմ, տոնածառի խաղալի քար փողոցի ծառի վրա կախի քաղաքը գեղեցկանը, իրենց հաճելի կլինի դա։ Ես փոքր օրինակը բերեցի, բայց խոշոր տնտեսվարողների դեպքում, բիզնեսմենների դեպքում գալիս են, ասում են, դե ձեր մի հատ այսպիսի գույք բերեք, նոր ձեր գործերը անենք։ Դա նույն Երևան հիմնադրամի պատմությունն է, մենք այնքան արագ ենք մոռացել, որ Երևան հիմնադրամի մուտքերը հենց այդպես էին ապահովում, և դա հենց հնչեցնում էր որպես կոռուպցիոն գործարք, հիմա այդ կոռուպցիան դարձել է արդեն կորպորատիվ սոցիալական պատասխանատվություն։ Տեսեք, մենք այստեղ խոսում ենք հավասարակշռության խախտման մասին, այսինքն եթե մենք ստանայինք շատ ավելին, քան թե մեզ տրվել է, գուցե մենք չընդունենք, որ սա կոռուպցիոն դեպք է։ Ընդհանրապես չեք կարծում այստեղ խնդիրը ավելի շատ բարոյական է, թե սա հենց կոռուպցիա է։ Նա խնդիրը այդ թափանցիկությունն է և լիազորությունները։ Որևէ մեկը քաղաքապետարանում, բացի նրանից, ինչ ներկայացված է իր լիազորություններով, իրավունք չունի որևէ տնտեսվարողի հորդորել, խնդրել կամ պահանջել ինչ-որ գույք նվիրաբերել։ Ակնհայտ է, որ այդ գործընթացը տեղի ունեցել է։ Ես կրկնում եմ, եթե մենք մեծ քանակի մասշտաբը հանենք, որովհետև իրենք բազմաթիվ կառուցապատողներից ստացել են բնակ մակելեսներ, մենք կհասկանանք, ումից ինչքան են ստացել։ Հնարավոր է, որ մի մարդուց, ով մեջք չունի քաղաքապետարանում, ստացել են 7%-ի կառուցապատման բնակ մակերեսը, իսկ նրանից, ով ընկեր ունի, ծանոթ ունի, ընդհանրապես չեն ստացել։ Եթե այս շահերը չեն հայտարարագրվում, այս ամենը չի հրապարակվում, սրա տակ ինչ ասես կարող է լինել։ Կոռուպցիոն ռիսկ արտահայտության բուն էությունը ես հասկացա այս 1-2 շաբաթվա ընթացքում, և դա այն է, որ դու իրականացնում ես մի գործարք, որի մեջ եթե դու չարաշահում, թույլ տաս, որևէ մեկը չի իմանա, ռիսկայնությունը շատ բարձր է։ Հիմա եթե 10 բնակարան պետք է տա քաղաքին այդ կառուցապատողը, 10-ից 1-ը կամ 11-րդը գնում է ինչ-որ մեկի ազգականի անունով է գրվում, ինչ-որ մեկը այս գործարքի մասին կիմանա, թե ոչ, այն պայմաններում, եթե քաղաքապետի տեղակալը իր կաբինետում զրուցում է տնտեսվարողի հետ և ասում գույքդ
այս ինչ մասով տրամադրի քեզ շինթուլ տվությունը կտանք։ Ես միայն կարող եմ հիշել վարչապետի դիմադիջ ժամանակվա ասածը՝ կոռուպցիան պոզով փոչով է լինում, անկախ նրանից դա ինչ-որ մեկի գրպանն է գնում, թե չէ, լիազորություններ են չարաշավում եւ սա է ամենավատը, որը բնականաբար վնասելու է մեր ներդրումային միջավայրը։ Շատ լավ, իսկ ինչ պետք է լիներ, որպեսզի սա համարվեր իրավամբ կորպորատիվ սոցիալական պատասխանատվություն։ Դա պետք է լիներ օրենք, դա կարող է լինել օրենքի պահանջ, օրենքը պարտադրել տնտեսվարողին, ով ուզում է կառուցապատում իրականացնել բազմաբնակարան շենքերի, շենքի, ասենք, չգիտեմ, ինչքան որ կարելի է նախատեսել, 5%-ը տրամադրվի քաղաքին։ Ինչ դա կտար, եթե լիներ օրենքով գրված։ Դա հավասարություն կապահովեր բոլոր տնտեսվարողների համար, կապահովեր թափանցիկություն, եւ մենք կիմանայինք, որ արտոնյալ պայման որևէ մեկին չի տրվում։ Իսկ այս պարագայում մենք չգիտենք, մեկից ուզում են, մեկից չեն ուզում։ Հիմա պատկերացրեք, ես եւ դուք կառուցապատողները լինենք, ինձնից ուզեն բնակ մակերես, դեզնից չուզեն, ինքնաբերաբար իմ բնակ մակերեսի արժեքը բարձրանալու է, ինչու՞, որովհետեւ ես դրա մի մասը տվել եմ քաղաքապետարանին, եւ ես հայտնվում եմ անհավասար պայմաններում։ Ես կարծում եմ, որ այս անհավասարությունը եւ այս գործարքի հակաօրինականությունը շատ ակնհայտ է։ Այն ինչ չի պարտադրում օրենքը պաշտոնյային իրականացնել, պաշտոնյան իրավունք չունի դա անելու, այսինքն պաշտոնյաները կաշկանդված են բացառապես օրենքով սահմանված լիազորություններով, եւ քաղաքապետի տեղակալը լիազորություն չունի որևէ մեկից գույք պահանջելու շինթույլտվության կամ ինքնակամ կառույցի օրինականացման կամ, չգիտեմ, ասենք գովազդի թույլտվության համար։ Մենք կարող ենք ասել, որ ընդհանրապես օրենսդրական բացի խնդիր կա, ասենք արձակուրդի պարագային, ով կարող է ստորագրել քաղաքապետի փոխարեն, ով չի կարող, ով ինչ հանգամանքներում կարող է նվիրատվություն անել, ով չի կարող, հա։ Օրենսդրական բաց ես կարելի է դա էլ քննարկել, բայց տեսեք խնդիրը ինչումն է։ Երևանի թիմ օրենքում երկու անձ կա, երկու պաշտոնյա, ովքեր եւ գործադիրի անդամ են եւ ավագան օրենսդիրի անդամ։ Դա քաղաքապետի քաղաքապետն է եւ քաղաքապետի առաջին տեղակալը։ Օրենքի նախագիծը այդպես է նախատեսում, եւ որևէ այլ անձ իրավունք չունի լիազորություններ կատարելու, հատկապես քաղաքապետի բացառիկ լիազորությունները։ Դա կոչվում է պաշտոնական լիազորություններ անցնել, երբ դու կատարում ես մի լիազորություն, օրինակ ինչպես Հայկ Սարգսյանը ստորագրել է 70 եւ ավել քաղաքապետի որոշումների տակ, որ իրավունքը չուներ, դա կոչվում է պաշտոնական լիազորություններ անցնել։ Օրենքը կարող էր նախատեսել, որ որոշակի սահմանափակ լիազորություններ կարող է իրականացնել քաղաքապետի տեղակալը, մյուս տեղակալները SSS պայմաններում։ Օրինակ կառավարության օրենքների դեպքում հստակ նախատեսում է, որ երբ վարչապետը գնում է արձակուրդ, լիազորությունը վերապահում է փող վարչապետերից մեկի վրա եւ կոնկրետ նշում, թե ինչ լիազորություններ իրավունք ունի այդ փող վարչապետը իրականացնելու։ Շատ սահմանափակում է, սահմանափակ հստակ սահմանվում է այդ ամենը։ Քաղաքապետարանի պարագայում ես քանի որ պնդում եմ, որ փաստաթուղթ է այս գործընթացում կեղծվել, դա իրականացվել է ակնհայտ միտումնավոր կերպով, որովհետեւ իրենք վստահաբար հասկացել են, որ իրավունք չունեն նման գործընթաց իրականացնելու, բայց քանի որ Մարությանը միայն 2-7 օրը վերադառնալիս է ասել, իդեպ էս թեմայի մասին չի խոսում եւ իր լայվում էլ չանդրադարձավ, դրա համար եմ ես իրեն բանավեճի հրավիրում, որպեսզի առերես այս հարցերը տամ, խուսափում են էս թեմաներից, բայց էստեղ հստակ հանցակազմը կա եւ հույս ունեմ դատախազությունը շուտով կարձագանքի։ Դատախազությունը որքանով տեղյակ եմ, ուսումնասիրում է տվյալ։ Այո, ինձ չեն դիմել, այլ տեղեկություն ես չունեմ, իսկ այդ հայտարարությունը ես արել եմ նախորդ 3-7 օրը, ընդ որում դա հենց բաց ձևակերպել եմ որպես հանցագործության մասին հաղորդում։ Սպասում եմ դատախազության արձագանքին։ Տեսեք, այս թեմայով տեղակալները անդրադարձան, քաղաքապետը ուղիղ եթեր մտավ, գրեթե բոլորը խոսեցին բացի գլխավոր ճարտարապետ Արթուր Մեսչյանից։ Ինչպես հասկանալ, պարոն Մեսչյանը դուք չեք հանդիպում միջանցքներում, հա՞։ Գիտեք, երբ ես արդեն անցնում եմ հրապարակային քննարկումների դաշտ, չունեմ սովորություն անձնական զրույցից ինչ-որ ինֆորմացիա կորզելու եւ հետո հրապարակավ դա ներկայացնելու, որովհետեւ համարում եմ, որ եթե թեման արդեն հրապարակային է դարձել, ապա հարցերը եւ պատասխանները պետք է հնչեն հրապարակային, բայց մի բան ակնհայտ է. Բոլոր այս օրինականացման որոշումները եւ այլն եւ այլն անցնում են Մեսչյանի ձեռքի տակով, եւ եղել են բազմաթիվ դեպքեր, երբ
երբ մենք դիմել ենք, ասենք, չքավորության մեջ ապրող քաղաքացու համար, ով իր փոքրիկ տնակը փորձում է օրինականացնել կամ փորձում է տանիքը վերանորոգել եւ հանդիպել է այդ քաղաքացին այնպիսի բարդությունների, որոնք նույնիսկ ավագանում անդամի աջակցությամբ չի կարողացել հաղթահարել։ Եվ հիմա քաղաքապետարանի, այդ թվում եւ գլխավոր ճարտարապետի կողմից տրվում են այսպիսի թույլտվություններ։ Ես իսկապես տարակուսած եմ, որովհետեւ կարծում եմ, որ պարոն Մեսչյանը որևէ կերպ չի զիջի այդպիսի երևույթները եւ երկու տնտեսվարողների միջև անհավասար պայման չի ստեղծի։ Անշուշտ նա կարող էր բոլորին էլ տալ, ասենք 16 հարկի թույլտվություն, համարելով, որ դա նորմալ պրակտիկա է։ Ես այդտեղ չէի վիճի, բայց երբ մեկին տրվում է, մեկին չի տրվում, մեկինը սահմանափակվում է, մեկինը ոչ, մենք հանդիպում ենք բազմաթիվ խնդիրների եւ ես չեմ կասկածում, որ նա դա ֆիքսել է, իդենտիֆիկացրել է որպես խնդիր, որպես արտոնություն եւ դա արել է, որովհետեւ իր լիազորություններից է դա բխում, իմանալ եւ ստորագրել այս բոլոր որոշումների թղթերի տակ։ Տեսեք, դուք բազմիցս ձեր հարցազրույցներում եւ ոչ միայն դուք ասում եք, իսկ ինչու էին թաքցնում, թող չթաքցնեին, հա։ Տպավորություն է, որ եթե չթաքցնեին, այսպիսի աղմուկ չէր առաջանա։ Ճիշտ եմ հասկանում։ Այո, դա եւս ճիշտ է, բայց հիմա իրենք մի ծիծաղելի պատասխան են տալիս, ասում են, երբ մեզ հարցրեցիք, մենք պատասխանեցինք։ Իսկ մենք հարցրել ենք նախորդ 3-7 օրը, այսինքն նախորդ շաբաթ այդ աղմուկը սկսեց բարձրանալ, իսկ դա արդեն այն ժամանակահատվածն էր, երբ մի քանի ամիս շարունակ արդեն այդ մեքենաները շահագործում էին։ Հիմա երբ իշխող ուժը անընդհատ ամեն հաջորդ եկած մեքենան գցում էր Facebook, սոցիալական ցանցեր, տարածում էր, ես կարող եմ մտածել, որ եթե դրանք չեն տարածել, ուրեմն իրենց մտքին բան են ունեցել, որ գիտեք, մենք ունենք այսպիսի տնտեսվարողներ, ովքեր նվեր են անում քաղաքին, եւ եթե դա չի տարածվում, իհարկե այդտեղ խնդիր կա, բայց այստեղ առաջնային բանը որն է, երբ դու իրականացնում ես մի հայեցողական որոշում, դու դարձնում ես դա թափանցիկ, որպեսզի տեսանելի լինեն շահերը, եւ մեր օրենսդրությունից է դա եւս բխում, որ պետք է մաքսիմալ թափանցիկություն ապահովել, որպեսզի գործընթացները լինեն վստահելի։ Օրինակ, մի անգամ մենք քննարկում ենք ունեցել, որ այդպիսի մեծածավալ շինությունների շինթույլտվությունները պետք է պարտադիր կերպով քաղաքապետարանի կայքում հրապարակվեն, ինչը դեռևս չի իրականացվում, բայց դա լրացուցիչ թափանցիկություն կապահովեր, եւ մենք կհասկանայինք, այդ նվիրատուները ուղղակի կապակցվածություն ունեն, թե ոչ։ Եղել է արդյոք այլ նվիրատու, որ 480 միլիոն դրամի ծավալի նվեր է արել քաղաքապետարանին, բայց որևէ շահ չի ունեցել, քաղաքապետարանին դիմում տված չի եղել։ Այս հարցերի պատասխանները պետք է պարզի դատախազությունը, որովհետև երբ պարոն Մարությանը եւ իր մամլոխոսնակը հերքեցին Սամվել Ալեքսանյանի առնչությունը, ես ակնկալում եմ արդեն, որ մնացած ամեն ինչ ակնհայտ բաներ իրենք կարող են հերքել, ուստի թույլ տվեք ասել, որ ես որոշակի վստահության պակաս ունեմ իրենց խոսքի նկատմամբ, եւ հույս ունեմ, որ մեր իրավապահ մարմինները համակողմանի քննություն իրականացնեն եւ բոլոր հարցերի պատասխանները կստանան։ Որոշ շրջանակներ էլ պնդում են, որ փողով ձեռք բերված ոչ նվիրատվության հա տեսքով ստացած կամազները Ռուսաստանի դաշնությունից շատ ավելի թանկ են գնվել, քան ինքնարժեքներ։ Տեսեք, երբ գնումը իրականացվում է համայնքի կողմից, ինձ համար ամեն ինչ թափանցիկ, ես կարող եմ դիլերի առաջարկած գները համեմատել շուկայական գների հետ եւ տեսնել լավ գնում ենք արել թե ոչ։ Բայց երբ ինձ հասնում են տեղեկություններ, որ մասնավորը, ով չակերտավոր ասած ուզում է նվեր անել, ասում է գնամ բերեմ, ասենք Սկանիա մագնիշի մեքենա, իրեն ասում են չէ գնա, այսինչ դիլերից գնի, ես հասկանում եմ, որ այստեղ մենք խնդիր ունենք, եւ պատկերացրեք այդ գնորդը, լինի դա Սամվել Ալեքսանյանը թե որևէ այլ անձ, գնում է քաղաքապետարանի մատնանշած դիլերից, գնում է կատարում, եւ 35 միլիոն դրամ արժողությամբ մեքենան առնում է 40 միլիոն դրամով, ես կարող եմ ենթադրել, որ այդ 5 միլիոնի տարբերությունը գուցե հետ է եկել, որը հայտնի կոչվող ատկատն է, որն է այստեղ կոռուպցիոն ռիսկը, այս գործընթացները տեսանելի չեն, որովհետեւ մասնավորը ումից կուզենա կգնի, եսի պաշտոն է կամ որևէ այլ հանրային անձ, իրավունք չունի մասնավորից տեղեկատվություն պահանջելու, բայց եթե այս գործընթացները իրականացվեին թափանցիկ կերպով, բազմաթիվ կասկածներ կփարատվեին։ Հիմա այդ կասկածները սրվում են, որովհետև իրենք դեռևս չեն ծածել ողջ տեղեկատվությունը, հակառակ դեպքում արդեն կանխավ բոլոր գործարքները
նվերները կհրապարակեին, կասեին այս տնտեսվարողները տվել են բնակվոնդ, սրանք տվել են գույք եւ այլն։ Հայաստան համահայկական հիմնադրամին Սամվել Ալեքսանյանը նվիրաբերել է 200,000 դոլար, եթե ուրեմն լրահոսին հավատանք, հա։ Պետք է այստեղ էլ կոռուպցիոն ռիսկ փնտրել, թե ոչ։ Դա գիտեք, ընթացիկ քաղաքական զարգացումներից անընդհատ տեսանելի կլինի, բայց թափանցիկության նվազագույն շեմն այստեղ ապահովված է։ Պատկերացրեք, այս նվիրատվությունից հետո, ասենք Ալեքս Գրիգը կամ Ալեքս Հոլդինգը, չգիտեմ ինչպես է կոչվում, ստանա կառավարության կողմից նվիրատվություն, առնվազն հարց կառաջանա. Կոռուպցիոն ռիսկերը նվազեցվում են թափանցիկությամբ եւ եղած հարցադրումների պատասխաններով։ Ես հասկանում եմ, չի կարող այդպես լինել, որ դու այնպես աշխատես, այնպիսի վարչարարություն իրականացնես, որ հարցեր չառաջանան։ Կարող է ինչ-որ տեղ, ինչ-որ մի պահ կասկածելի քայլ անես, բայց երբ է ռիսկը նվազեցվում, կասկածները փարատվում, երբ դու դարձնում ես թափանցիկ, ներկայացնում ես բոլոր շահերը, ներկայացնում ես բոլոր գործոնները եւ ասում, որ այս հանգամանքների հիման վրա ես կայացրել այդ որոշումը։ Օրինակ, չգիտեմ, ասում, եթե արտոնություն տար կառավարությունը, այդ հարցը կառաջանար։ 5 ձնամաքրման մեքենա, 3 աղպատար Ալեքս Գրիգի կողմից, ընդհանուր, ինչպես նախաբանում նշեցի, 20 կամազի մասին է խոսքը գնում։ Այսինքն, սա պետք է կապել սանիտեկի այդ պայմանագիրը խզելուց հետո տեղի ունեցող միջոցառումների համատեքստում, հա, երևի քաղաքի սանմակրում ապահովելու համար։ Ընդհանրապես, եթե մենք կարող ենք այս ճանապարով գնալ, եթե քաղաքային իշխանությունները կարող են այս ճանապարհով գնալ, հա, խզերով պայմանագիրը մասնավոր ընկերության հետ, ինչու շուտ չէին գնում։ Ես այդ հարցադրմանը համաձայն եմ, կողմնակից եմ, ավելին համայնքային միջոցները բավարարում էին ամբողջ ծավալով այդ գնումները իրականացնելու համար, ցանկացած պարագայում մասնավոր ներգրավելը ողջունելի է, եթե ռիսկերը նվազեցված են, բայց մենք հոլավ հասկանում ենք, որ մասնավորը ամենտեղ չէ, որ գալիս է, եթե չունի, չի գալիս։ Հիմա տեսեք, քաղաքապետանի կայքում բազմաթիվ ներդրումային ծրագրեր են հրապարակված, դե թող մասնավորները ներգրավեն այդ ներդրումը իրականացնեն։ Դա այդքան էլ այդպես չի, որևէ խոշոր գործարար, ով, չգիտեմ, միլիոնավոր դոլարներ է տնորինում, հենց այնպես որևէ գումար չի տրամադրում, եւ այս առումով պետք է հասկանանք, ինչ է հիմքում դրված։ Հիմա շատերը, այդ թվում եւ սիրված դերասաններից մեկը Սերգեյ Դանելյանի լայվին էի հետևում, ասում է, ում է հետաքրքիր, թե ինչ միջոցներով է աղբահանությունը իրականացվում։ Կարևորը մաքուր է, ինչքան գումար կծախսվի, ով է անում, ինչ մեքենայով անում, դա ում է հետաքրքիր։ Ինձ որպես ավականու անդամ հետաքրքիր է։ Եթե ինձ որպես ավականու անդամ հետաքրքիր չլինի, ով պետք է հետաքրքրվի դրանով, ով պետք է այդ գործընթացներին հետևի։ Իսկ եթե ես որպես ավականու անդամ հետևում եմ դրան եւ դա օրինաչափ է, ինչու սրա մասին չպետք է խոսեմ, երբ այստեղ տեսնում եմ սխալներ։ Եթե քաղաքի վրա աղբահանությունը, օրինակ եմ ասում, հա, հիմա թվերը իրականում այդպեսին չեն, շատ եմ խոսել իրական թվերից, 5 միլիարդ դրամի փոխարեն նստեր 10 միլիարդ դրամ, նույն որակը ապահովելը, մեզ համար դա նորմալ կլիներ։ Կարծում եմ, որ ոչ, որովհետև այդ լրացուցիչ 5 միլիարդը մենք կտրում ենք այլ տեղից եւ դնում ենք այստեղ։ Ուստի արդյունավետ կառավարումը ցանկացած օղակում կարեւոր է։ Հիմա ասել, որ ում է դա հետաքրքիր, գիտեք, ցանկացած բան ծառայություն ինչ ստանում է քաղաքապետարանը, դա լավ է, բայց երբ դիմաց վճարում է չափից շատ գումար, դա սկսում է լինել վատ։ Հիմա տեսեք, տրանսպորտի չափից ավելի տալ, հա, շինթուրտվությունների տեսքով կամ բնակմակերեսի։ Այո, հիմա տեսեք, մենք խոսում ենք օրինակ տրանսպորտային ցանցի մասին, չէ՞, գնահատվում է այն 120 միլիոն դոլար։ Հիմա պատկերացրեք, այդ 120 միլիոն դոլարի փողը տեղը կառավարությունը տրամադրի 250 միլիոն դոլար եւ ներդնեն այդ տրանսպորտային ցանցը։ Բոլորը ուրախ կլինեն, որ տրանսպորտը կարգավորվել է, բայց ես որպես ավականու անդամ չբարձրաձայնեմ, որ ներ այս ծառայությունը ավելի էժան արժի, ինչի էս քան եղել։ Սա տեսական օրինակ էր, բայց գործնական են բոլոր այն օրինակները, ինչ մենք քննարկեցինք։ Տեսեք, ես իմ ամենասկզբում տրված հարցը պետք է կրկնեմ։ Նախ արձանագրենք եւս մեկ բան, հաղորդումը այս պահին, որ մենք ձայնագրում ենք, դեկտեմբերի 2-ին է, որը վաղն է եթեր գնալու, դեկտեմբերի 3-ին։ Հիմա
վաղը մինչև ժամը 6-ը երեկոյան 18:00 դուք Հայկ Մարությանին ժամանակ եք տվել, որպիսի առնվազն պատասխանի մեկ հարցի։ Պատրաստվում է ձեզ հետ ուղիղ եթերով բանավիճել տվյալ հարցի շուրջ, թե ոչ։ Այո։ Եթե պատասխանը լինի ոչ, հետագայում ինչ եք պատրաստվում անել, եւ եւս մեկ հարց, եթե լինի այո, ինչ պետք է ասի կամ պետք է անի Հայկ Մարությանը, որպիսի դուք շարունակեք ձեր աշխատանքը ավականունիստում։ Եկեք սկսենք այո պատասխանից։ Այո պատասխանի պարագայում բոլոր այն հարցադրումները, որոնք ես այսքան ժամանակ բարձրացրել եմ եւ կարծես թե իսկապես ուզել են քաղաքացիներին, ես պետք է տամ առերես բոլոր դետալներով, ակնկալելով պարոն Մարությանից, որ իր ձեռքի տակ եղած շինթույլտվություններով եւ այլնով այդ կասկածները փարատի։ Բանավեճի ավարտին, երբ նա հիմնավորի, որ ամսի 4-ին իրականում թուղթ չի կեղծվել, եւ հիմնավորի, թե ինչու են լիազորությունները դրվել Հայկ Սարգսյանի վրա, հղում տալով որևէ իրավական ակտի, ես այդ բանավեճի վերջում կխնդրեմ ներողություն, կասեմ, որ պատրաստակամ եմ շարունակել աջակցել իր գործունեությանը կատարելու ավականո անդամի սպարտականությունները այդ կոնտեքստում։ Եթե նա չկարողանա իրավական առումով հիմնավորել, թե ինչու են այդ փաստաթուղթը այդպես ստացել, չկարողանա հիմնավորել, թե ինչու է ինքնակամ կառույցը օրինականացրել որպես արտադրական տարածք ավելի էժան դրույքաչափերով, բնականաբար արդեն իրավապահները դրանով պետք է ուղղակիորեն զբաղվեն։ Սա կրկնում եմ կլինի քաղաքական գործընթաց, շատ կարծում եմ քաղաքագիրթ ճանապարով, որովհետև ի վերջո այնքան է իրեն հասել այս հարցադրումները, որ դրանց մի մասին նա անդրադարձել է իր Facebook-յան լայվով, ներգրավելով այս հերակա բանավեճի մեջ։ Եթե սա լիներ անկարևոր, անեական, անհիմն, ապա նա չէր էլ անդրադառնա դրան։ Եթե անդրադարձել է, ապա պետք է սպառիչ պատասխաններ տա, իսկ դրա ամենաարդյունավետ տարբերակը բաց հրապարակային առերես բանավեճն է, որը բնականաբար կլինի շատ հստակ կարգավորված ժամանակահատվածներով, որպեսզի մենք ունենանք հավասար պայմաններ միմյանց հարցեր ըղելու եւ միմյանց խնդիրները բարձրաձայնելու։ Համոզված եմ, որ ինքն էլ մեզ շատ հարցեր կունենա, օրինակ թե ինչու չենք թողնում իրեն հանգիստ աշխատել, ինչ որ շատ քաղաքացիներ կրկնում են։ Եվ ես կհիմնավորեմ, որ ավականու անդամի գլխավոր լիազորությունը դա քաղաքապետի գործունեության վերահսկողությունն է։ Մեզ ընտրել են, որպեսզի մենք որպես ընդդիմադիր ավականու անդամներ իրականացնենք այդ վերահսկողությունը, որը պետք է նպաստի քաղաքի զարգացմանը եւ ապահովի օրինականությունը։ Ի վերջո քիչ չեն եղել այն դեպքերը, երբ մենք մատնանշել ենք իրավական խնդիր, իրենք շտկել են եւ մենք խուսափել ենք լրացուցիչ իրավական բախումներից, զոր օրինակ նախորդ տարեվերջին պարգևատրումների հրապարակման խնդիրը։ Մարությանը ցանկանում էր դա չհրապարակել, հղվելով, որ դա անձնական տվյալների գաղտնիք է, ես հիմնավորում եմ, որ դա այդպես չէ եւ պարտավոր է հրապարակել, եւ ի վերջո հրապարակվեց։ Եթե այն ժամանակ ես այդ պայքարում տանուլ տայ, առ այսօր այդ թափանցիկությունը կնվազեր եւ այլևս չէին հրապարակվի պարգևատրումները։ Ես այդ դեպքում որպես ավականու անդամ հետո ում էի պատասխան տալու, որ ես չեմ կարողացել պաշտպանել օրենքի կետը։ Շատ լավ, շնորհակալ եմ, որ եկաք։ Ձեզ հետ միասին կհետևենք պատմության հանգուցալուցմանը, իսկ մեր դիտողներին եւ լսողներին հիշեցնեմ, որ Թարմ ուղեղով հաղորդաշարներ եթերում, ոմանք մեզ նաև դիտում էին, ովքեր գրանցված են 3w.lratvakan.am մուլտիմեդիա հարթակում։ Այսօր խոսում է Երևանի ավականու լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանի հետ։ Ես Գառնիկ Զաքարյանն եմ։